Նշեցիք սահմանամերձ գոտիներում ծածկույթը, այսպես ասած, չեզոքացնելու միտումը, ինչպես է դա արվելու, որտեղ տեխնիկապես չգիտեմ, հատուկ խլացուցիչներ են տեղադրվելու, թե մենք անցնում ենք թվայինին եւ թվայինով դեռևս, քանի որ հարևան երկրները չունեն հեռարձակում, չի ազդելու դա։ Եթե միայն դա է, դա լուծում չէ, որտեղ եթե այն պահից հետո նրանք անցնեն թվայինը, մենք նույն խնդիրը ունենալու ենք։ Մյուս կողմից այստեղ սահմանափակումներ կա դրված, մեկ մասնավոր ռադիոընկերություն ժամանցային ուղղվածության, մեկ ռադիոընկերություն երիտասարդ ուղղվածության, մեկ երաժշտական ուղղվածության, 10 մասնավոր ռադիոընկերություն ընդհանուր ուղղվածության։ Նախ այս թվերը ինչով են հիմնավորվում, ինչով են, ոնց են որոշվել, հետո կարող է նաև, ես ինչքան գիտեմ, հիմական հատուկ լրատվական ուղղվածության ռադիոկայաններ, մի քանի սառնվազն, նրանց հարցը ինչպես է լուծվում, նրանք այս նշվածից որևէ մեկում չեն տեղավորվում։ Մտադրեք փակել ռադիոկայանները, թե ինչպես։ Կա նաև այստեղ եզրակացություն, որը… Լավ, այսքանին պատասխան չնակալեմ։ Ուրեմն, պարոն Փաշյան, ավարտեմ, այսօր գործում է Երևանում եւ այլ մարզերում ռադիոընկերություններ, որ ունի Երևանում եւ որոշ մարզերում։ Դա հանրապետական կոչել չի կարելի։ Եվ ամբողջ տարածքը չեն ծածկում այդ ընկերությունները։ Հիմա փորձում ենք ստեղծել 3 ամբողջությամբ ծածկող սփռում ունեցող ռադիոընկերություններ։ Ինչ վերաբերվում է ցամանամերց գոտու խնդիրներին մեր հարևանների հետ, ամբողջությամբ այդ խնդիրը չենք լուծի, եւ խնդիրը բաղկացած է 2 մասի այս օրենքի փոփոխության։ Առաջինը, ընդունելով սա, մենք փաստում ենք, որ ինչ որ մի օր կանցնենք թվային հեռարձակման, սա առաջինը, որը կապ չունի այդ խնդրի հետ։ Երկրորդը, սահմանամերձ գոտում, ուրեմն մեր հարևանները ունեն համապատասխան քանակի ռադիո հաճախություններ, մենք էլ ունենք որոշ քանակի, բայց այդ սա ամբողջությամբ չենք օգտագործում։ Եվ դա, սա այս գործընթացը ավարտելով, մենք փորձենք ինչ որ չափով լրացնենք այդ բացը։ Պարոն Գորգիսյան, համեցեք։ Նկատի ունեմ, այս օրենքը ոչ մի ձև չի լուծում այդ խնդիրը, թե այս օրենքը լուծում է այդ խնդիրը, փորձում է լուծել։ Եթե մենք ունենք այդ հաճախությունները, դա չի նշանակում, որ այլ հաճախությամբ թուրքական կամ ադրբեջանական ռադիոկայաններ չեն հեռարձակվելու եւ դրանք լինելու են։ Մենք դրանք կանխելու համար պետք է հատուկ խլացուցիչ սարքավորումներ տեղադրենք, որը այլ ծախսերը եւ այս օրենքում նախատեսված չէ։ Մյուս կողմից թվերին խնդրում եմ անդրադարձեք, ոչ մի բառ չասացիք դրանց մասին, թե ինչով են հիմնավորված 1, 1, 1, 10 եւ ոլորտային ոլորտների ընտրությունը այս տեսքով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուրեմն խլացուցիչ սարքերը այս օրենքի հետ ոչ մի կապ չունեն։ Դա ուրիշ խնդիր է եւ ուրիշ հարթության մեջ է նմանատիպ հարցերը լուծվում։ Խոսքը գնում է մեր հերոստը, մեր ռադիոընկերությունների, ինչպես Պարոն Բունյացյան, մի օրինակ, եթե նույն Պարոն Բունյացյան, խնդրում եմ մի վարկյան, պարոն Բունյացյանի ժամանակ ավել ասեք, ես խնդրում եմ իմ գործընկեր պատգամավորներին տեղից ռեպլիկ չան, կպատասխանի, հետո դուք հարցով կպատասխանեք, որևէ խնդրի չկա, բերեք եւ պատասխանողը լսի ուշադիր հարցտվողին եւ հարցտվողը ուշադիր լսի պատասխանողի պատասխանները։ Պայմանավորվեցինք, բարեկամներ։ Համեցեք, պարոն Բունյացյան։ Շնորհակալություն։ Ես փորձեմ ներկայացնել տեխնիկական խնդիրը։ Մեկ հաճախականությունը տրված է եւ հարևան երկրին եւ մեզ։ Եթե մեր մոտ դա չի գործում, նրանց գործող հաճախականությունը անցնում է մեր թափանցումը մեր տարածք, եւ եթե նրանք բարձրացնում են իրանց հզորությունը, հա, հաղորդակի, բնական է շատ անցնում։ Հիմա դրան դիմակայելու 2 տարբերակ կամ ձեր ասած տարբերակը, որը չի մտնում մեր դիրույթ, եւ երկրորդ տարբերակը մենք փորձենք լրացնենք այդ բացը մեր հաճախությունները գտնելով մեր ռադիոընկերության եթերները ապահովելով այդ տարածքներում։ Սա է միակ տարբերակը, որը ել եմ կրկնում։ Այսօր հիմնականում միան հանրային ռադիոընկերությունն է կատարում։ Շնորհակալություն։